Մարտի 18-ի ուշ երեկոյան տեղի է ունեցել Թրամփ-Պուտին հեռախոսազրույցը, այն տևել է շուրջ 2 ժամ։ Օրակարգում են եղել Ուկրաինայի շուրջ իրավիճակը եւ ռուս-ամերիկյան հարաբերությունները։ Սա նախագահների արդեն երկրորդ հեռախոսազրույցն է Սպիտակ տուն Թրամփի վերադարձից հետո։ Ռուսաստանի նախագահը պատրաստակամություն է հայտնել աշխատելու ամերիկացի գործընկերների հետ, մանրամասն ուսումնասիրելու Ուկրաինայում խաղաղ կարգավորման հնարավոր ուղիները։ Դրանք պետք է լինեն համապարփակ, կայուն, երկարաժամկետ եւ իհարկե հաշվի առնեն ճգնաժամի բուն պատճառները, անվտանգության ոլորտում Ռուսաստանի օրինական շահերը։ 30-օրյա զինադադար հաստատելու ԱՄՆ նախագահի նախաձեռնության մասով ռուսական կողմը նախանշել է մի շարք կարևոր կետեր, կապված շփման գծի ողջ երկայնքով հնարավոր հրադադարի արդյունավետ վերահսկողության ապահովման, Ուկրաինայում հարկադիր մոբիլիզացիան դադարեցնելու անհրաժեշտության եւ ուկրաինական զինված ուժերի վերազինման հետ։ Ըստ Կրեմլի հաղորդագրության ռուսական կողմը նաև մեղադրել է Կիևին բանակցելու անկարողության, ձեռք բերված պայմանավորվածությունները խախտելու եւ Կուրսկի շրջանում ահաբեկչական գործողություններ իրականացնելու համար։ Անդրադառնալով Կուրսկի մարզում շրջափակման մեջ հայտնված ուկրաինացի զինծառայողների կյանքը խնայելու Դոնալդ Թրամփի կոչին Վլադիմիր Պուտինը կրկնել է, եթե նրանք զենքը վայր դնեն եւ հանձնվեն, արժանապատիվ վերաբերմունք կստանան։ Հակամարտության սրումը կանխելու, այն քաղաքական դիվանագիտական ճանապարհով լուծելու ուղղությամբ աշխատելու առանցքային պայմանը պետք է լինի Կիևին օտարերկրյա ռազմական եւ հետախուզական օգնության ամբողջական դադարեցումը։ Զրույցի ընթացքում Դոնալդ Թրամփը առաջարկել է, որ հակամարտող կողմերը 30 օր զերծ մնան էներգետիկ ենթակառուցվածքների թիրախավորումից։ Վլադիմիր Պուտինը դրական է արձագանքել այդ նախաձեռնությանը եւ անմիջապես համապատասխան հրահանգ տվել ռուս զինվորականներին։ Ըստ ռուսական կողմի հաղորդագրության քննարկվել է Սև ծովում նավագնացության անվտանգության հարցը։ Վլադիմիր Պուտինը նաև տեղեկացրել է, որ այսօր Ռուսաստանը եւ Ուկրաինան գերիների փոխանակում կիրականացնեն 175-175-ի դիմաց։ Նախագահները կշարունակեն ջանքերն ուկրաինական կարգավորման ուղղությամբ։ Այդ նպատակով ստեղծվում են ռուսական եւ ամերիկյան փորձագիտական խմբեր, հայտնել են Կրեմլից։ Նախագահները հետաքրքրություն են հայտնել կարգավորելու երկկողմ հարաբերությունները, հաշվի առնելով Ռուսաստանի եւ ԱՄՆ-ի հատուկ պատասխանատվությունը աշխարհում անվտանգության եւ կայունության ապահովման հարցում։ Դիտարկվել է ոլորտների լայն շրջանակ, որոնց ուղղությամբ մեր երկրները կարող են գործակցել։ Խոսքը մասնավորապես տնտեսության եւ էներգետիկայի մասին է։ Նաեւ Դոնալդ Թրամփը ողջունել է Վլադիմիր Պուտինի գաղափարը ԱՄՆ-ում եւ Ռուսաստանում հոկեյի հանդիպումներ կազմակերպելու մասին։ Նախագահների հեռախոսազրույցի մասին հաղորդագրություն է տարածել Սպիտակ տունը, ընդգծելով կողմերը համաձայնել են, որ Ուկրաինայում հակամարտությունը պետք է ավարտվի տևական խաղաղությամբ։ Ղեկավարները համաձայնել են, որ դեպի խաղաղություն կշարժվեն սկսելով էներգետիկ եւ ենթակառուցվածքային ոլորտում հրադադարից, ինչպես նաեւ տեխնիկական բանակցություններով ուղղված Սև ծովում զինադադարի, ամբողջական հրադադարի եւ կայուն խաղաղության հաստատմանը։ Թրամփը եւ Պուտինը համակարծիք են, որ երկկողմ հարաբերությունների ապագան խոստումնալից է։ Դա ներառում է տնտեսական լուրջ գործարքներ եւ աշխարհաքաղաքական կայունություն, խաղաղություն հաստատելուց հետո։ Ի թիվս այլնի Թրամփը եւ Պուտինը քննարկել են Մերձավոր Արևելքում եւ Կարմիր ծովի տարածաշրջանում իրավիճակը, միջուկային զենքի չտարածման հարցը։ Ղեկավարները մանրամասն խոսել են Մերձավոր Արևելքի մասին որպես համագործակցության տարածաշրջան ապագա հակամարտությունները կանխելու համար։ Նրանք նաև քննարկել են ռազմավարական զենքերի տարածումը դադարեցնելու անհրաժեշտությունը։ Երկու ղեկավարները համաձայնել են, որ Իրանը երբեք չպետք է ի վիճակի լինի ոչնչացնելու Իսրայելը։ Դոնալդ Թրամփն էլ Truth Social-ի էջում գրել է, որ Պուտինի հետ հեռախոսազրույցը շատ լավ եւ արդյունավետ է անցել։ Խաղաղության գործարքի մի շարք էլեմենտներ ենք քննարկել, ներառյալ այն փաստը, որ թե նախագահ Պուտինը, թե նախագահ Զելենսկին կցանկանային վերջ տալ պատերազմին, նշել է ԱՄՆ նախագահը։ Ամերիկյան կողմը նաեւ հայտնում է, որ Վաշինգտոնի եւ Մոսկվայի պատվիրակությունների հերթական հանդիպումը տեղի կունենա Սաուդյան Արաբիայում մարտի 23-ին։ Թրամփ-Պուտին հեռախոսազրույցի արդյունքները մեկնաբանել է Ուկրաինայի նախագահը։ Վոլոդիմիր Զելենսկին աջակցություն է հայտնել էներգետիկ ենթակառուցվածքների վրա հարձակումները դադարեցնելու գաղափարին, բայց պայմանով, որ դա լինի փոխադարձ։ Նա նաև կարծիք է հայտնել, որ Պուտինը մեծ հաշվով մերժել է ամբողջական հրադադարի գաղափարը։ Խոսելով Կիևին ռազմական աջակցությունը դադարեցնելու Պուտինի պահանջի մասին, Ուկրաինայի նախագահը նշել է. նա հասկացել է, որ Միացյալ Նահանգները կարող է նման քայլի գնալ, այդ պատճառով էլ Թրամփի հետ խոսել է այդ մասին, մտահոգություն է հայտնել Զելենսկին։ Միաժամանակ Ուկրաինայի նախագահը հավատացրել է, որ երկրի զինված ուժերը սպառազինության լուրջ դեֆիցիտ չունի։ Հատկանշական է, որ Կրեմլի հաղորդագրության հրապարակումից հետո Թրամփը հերքել է ռուսական կողմի պնդումը, թե նախագահները քննարկել են Ուկրաինային ռազմական աջակցությունը դադարեցնելու հարցը։
Դիվանագիտական ջանքերին զուգահեռ Կիևը եւ Մոսկվան շարունակում են հայտարարել փոխադարձ հարվածների մասին։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը մեղադրել է ուկրաինական ուժերին Բելգորոդի շրջան ներխուժելու փորձի համար։ Նաեւ ռուսական կողմի տվյալով ուկրաինական ԱԹՍ-ների հարվածի հետևանքով Կրասնոդարի երկրամասի նավթաբազայում հրդեհ է բռնկվել։ Ուկրաինական կողմն էլ հայտնում է, որ պայթյուններ են լսվել Կիևում եւ այլ բնակավայրերում, թիրախավորվել է Սումիի հիվանդանոցներից մեկը։ Վոլոդիմիր Զելենսկին հայտարարել է, հենց նման հարվածներն են ապացուցում, որ Մոսկվայի վրա հարկավոր է ճնշում գործադրել հանուն խաղաղության։ Դիանա Գասպարյան, լուրեր։